Երևանի բակերից մեկում մի հուշակար էլ ավելացավ։ Այսուհետ անցորդները մի պահ գլուխ կխոնարեն ու կհարգեն Սպարտակ Մարգարյանի հիշատակը։ Կենս ուրախ, միշտ հումորով ու պայծառ տղան անհամբերությամբ էր սպասում, թե երբ է մեկնելու ծառայության։ Սակայն բանակ զորակոչվելու օրը տարօրինակ իրեն ոչ բնորոշ տխրությունների չել Սպարտակի վրա։ Հարազատներին սովորականից ջերմ ու ամուր էր գրկում, կարծես զգում էր, իրենց վերջին հանդիպումն է։ Օգոստոսին ծառայության մեկնած Սպարտակը սեպտեմբերին նորակոչիկից դարձավ խիզախորեն թշնամու դեմ պայքարող զինվոր։ Երբ սկսեց պատերազմը, իր մոտ այնքան խաղաղություն կար, գրեթե ամեն օր զանգում էր, եթե ոչ ամեն օր, երկու օրը մեկ, մեզ հույս էր տալիս, ասում էր իր մոտ ամեն ինչ լավ է, նույնիսկ սնունդն է լավ, ինչ պատերազմ, պատերազմ է, մենք տեղյակ չենք, որ պատերազմ է, մենք տանը խաղաղ ենք այդ ընթացքում իր մասով եղել, որտեվ ինքը նենց էր ներկայացնում ու հաճախ էր զանգում, որ այդ անհանգստությունը ուղղակի չէր կարող լինել, անգամ ձայնի մեջ դող չկար։ Սպարտակը ոսոխի դեմ մարտեր է մղել Արալեռում, Հադրութում, սակայն հոկտեմբերի 19-ին ջրական վարանդահատվածը պաշտպանելիս զոհվել է, հետ մահու պարգևատրվել արիության մեդալով։ Սպարտակի քույրն ասում է, հիմա կարևորը տղաների սխրագործություններին արժանի լինելն է։ Ես կարծում եմ, որ մեր միակ խնդիրը այսօր այն է, որ մենք պետք է դառնանք մեր ազգին արժանի զավակներ, քանի որ ես չեմ ցանկանա, որպեսզի հետագա սերունդները տեսնեն այն դաժանությունը, ինչը մենք այսօր տեսնում ենք և կրում ենք։ Պատերազմը դեռ չի ավարտվել, այն շարունակվում է։ Իրենց կյանքը հանուն հայրենիքի զոհաբերած տղաներին երբեք բացակա չենք դնի, նրանք անմահ են իրենց սխրագործություններով։ Տաթև Կոստանդյան, Երվանդ Ղամբարյան, Ազատ Լուրեր։